Սեպտեմբերի 3-ից առայսօր մասնագիտական դասընթացներ են անցկացվել հանրապետության շրջենտրոններում, նաև որոշ ենթաշրջաններում։ Մասնագիտական դասընթացներին մասնակցելու հայտ է ներկայացրել շուրջ 800 քաղաքացի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սրփուհի Արզումանյանը կարևորում է նման միջոցառումների կազմակերպումը։ Մասնագիտական դասընթացների անցկացման հիմնական նպատակը տեղամասային ընտրական հանձնաժողովի պոտենցիալ տեխնացուների համար ընտրական պրոցեսների հիմնական առանցքային հարցերի վերաբերյալ պարզաբանումներ, մեկնաբանություններ տալն է եւ ինչու՞ չէ նաեւ տեղերում հաջողակի կամ երբեմն ցակող որոշակի խնդրահարույց հարցերի համար լուծումներ գտնելը։ Նման մասնագիտական դասընթացների անցկացման նպատակներից մեկն էլ ընտրական հանձնաժողովները համալրելն է։ Հանձնաժողովականներից շատերի 3 տարվա պաշտոնավարման ժամկետն արդեն լրացել է եւ մոտ 3000 քաղաքացիների վերապատրաստման անհրաժեշտություն կա։ Մանավանդ որ առաջիկայում մի շարք համայնքներում նախատեսված են դիմընտրություններ։ 2013 թվականի հոկտեմբերի 13-ին հանրապետության որոշ շրջաններում, իսկ ավելի կոնկրետ 18 համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախօրեին համալրել ընտրական հանձնաժողովների կազմերը։ Մասնագիտական դասընթացների ժամանակ խոսվում է սահմանադրության, ընտրական օրենսգրքի հաճախ կիրարկվող ընդհանուր դրույթների մասին, հարցուպատասխանի միջոցով են հանվում ընտրական գործընթացին առնչվող խնդրահարույց թեմաները եւ տրվում դրանց լուծման եղանակները։ Գործնական աշխատանքին օգնում է նաեւ ուսուցողական տեսաֆիլմը։ Վերջում անցկացվում է նաեւ ստուգարք։ Առաջիկայում որակավորման վկայականներ կտրվեն 600-ից ավելի մասնակիցների։ Վերջին հանդիպումը նախատեսվում է Շուշիի շրջանում Берик Санхингиев և Ксанветин Дранов, Дасин Тасны, Нихар Кеченаварти. Նախատեսվում է սույն տարվա վերջին, ամենայն հավանականությամբ նոյեմբերին, նման դասընթացներ իրականացնել Ստեփանակերտ քաղաքում եւ ըստ անհրաժեշտության որոշ շրջաններում, բայց ուսուցումների լայնածավալ լայնամասշտաբային ուսուցումները նախատեսում ենք, պլանավորում ենք 2014 թվականին, հաշվի առնելով 2015 թվականի սպասվող համապետական ընտրությունները, ազգային ժողովի ընտրությունները։ Չնայած մասնագիտական դասընթացներն անցկացվում են տեղամասային ընտրական հանձնաժողովների հնարավոր թեկնածուների համար, բայց դրանց մասնակցում են նաև փորձառություն ունեցող անձինք։ Այդ փաստը չի վրիպել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի ուշադրությունից։ Մասնակիցների զգալի մասը առաջին անգամը չէ, որ մասնակցում է ընտրական պրոցեսներին եւ լսարանի հետաքրքրվածություն այս առումով եւ գովելի է եւ ողջունելի ու նաեւ վկայում է այն մասին, որ մեր հանձնաժողովականները ընդհանուր առմամբ պատրաստ են ընտրական պրոցեսները կազմակերպելու ժողովրդավարական երկրներին հատուկ մակարդակով։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր